Կոսմետոլոգիան բժշկության բնագավառը որը շտկում է մարդու մարմնի թերությունները եւ լուծում գեղագիտական խնդիրները։ Շատերի համար կոսմետոլոգիա բառը պարունակում է շատ հարցեր եւ հանելուկներ, որոնց փակագծերը միասին կփորձենք բացել բժիշկ մաշկաբան Աննա Աղաջանյանի հետ։ Ողջույն Աննա, ինչպես ենք զրուցելու դույով դուքով։ Ողջույն, իհարկե դույով։ Շատ լավ։ Աննա, հիշում եմ, բժիշկ դառնալը քո մանկության երազանքներից էր։ Կպատմես ինչպես սկսեց քո ուղին, ինչպես հայտնվեցիր կոսմետոլոգիայի ոլորտում, ինչպես սկսեցիր այստեղ աշխատել եւ ինչպես հասկացար, որ հենց այստեղ անելիքներ ունես։ Հա, շատ ճիշտ ես հիշում, դեռ ատամհատիկից սկսած, ընտրել եմ ներարկիչը։ Այդտեղից էլ երևի իմ ուղին սկսեց, մանկուց երազել եմ, միշտ էլ հաստատ իմացել եմ, որ դառնալու եմ բժիշկ, կրելու եմ սպիտակ խալատ։ Նպաստող գործոններից են եղել իհարկե նաեւ իմ կյանքի սենց ծանր պատմություններից մեկը, իմ կյանքում շատ է եղել հիվանդանոցներ, ես ունեցել եմ շատ լուրջ առողջական խնդիրներ եւ իհարկե կյանքի այդ էտապը ինձ ոչ թե կոտրել է, այլ ճիշտ ուղու վրա է ինձ կանգնեցրել, ավելի մտերմացրել բժշկությանը եւ իհարկե իմ մեջ ես արդեն ավելի քան ուստահ եմ եղել, որ ես դառնալու եմ բժիշկ եւ օգնելու եմ մարդկանց։ Եվ հիմա դու այնտեղ ես, որտեղ պետք է լինես։ Այո։ Քեզ այլ ասպարեզում չես տեսնում։ Ոչ, ու ավելին ասեմ, երբեք չեմ տեսել, երբեք չեմ մտածել, ինչ կարող եմ դառնալ, ինչ մասնագետ կարող եմ դառնալ, ու երևի թե բախտի բերմամբ, քանի որ երիտասարդության մեծ մասը երկմտանքի մեջ է, ինչ է ուզում դառնալ, ինչ մասնագետ է ուզում դառնալ, որպես ինչ է տեսնում իրեն ապագայում, ինձ մոտ այդ երկմտանքները չեն եղել երբեք։ Ես միշտ իմացել եմ իմ ուղին, որն է լինելու եւ իհարկե պատրաստական գնացել եմ դեպի այդ նպատակը։ Աննա, բայց համաձայնիր, որ հարազատների ու մտերիմների աջակցությունը այստեղ անգնահատելի է։ Իհարկե, անշուշտ։ Ես շատ շնորհակալ եմ ծնողներին, քանի որ դեռ 13-14 տարեկան երեխա էի, որ ինձ ուղարկեցին Երևան։ Իհարկե ծնողներիս այդ մտքից հետ քաշողներն էլ իրենց տեղը ունեն իհարկե։ Առանց դրա չէ, բայց ես շատ շնորհակալ եմ ծնողներից վստահության համար, քանի որ իրենք հավատացել են, որ 13-14 տարեկան երեխան կարող է հասնել այն կետին, որում ես հիմա կանգնած եմ։ Դպրոցը ավարտելուց հետո ընդունվեցի Հայկական Պետական Բժշկական Համալսարանը, Հայ Ամերիկյան Երևան քաղաքում, եւ այդպես էլ շարունակեցի, ավարտեցի համալսարանը եւ հիմա արդինատուրայի առաջին կուրսի ուսանող եմ։ Կեցես։ Սոցցանցերում քո գործնական էջակտիվ հետևորդներից եմ եւ տեսնում եմ ինչքան նվիրվածությամբ սիրով ես աշխատում, իսկույն երևում է, որ իրոք սիրում ես քո աշխատանքը, որն է քո աշխատանքի առանձնահատկությունը։ Շատ եմ սիրում իմ աշխատանքը, քանի որ թե հոգեբանական եւ թե ասենց էսթետիկ գեղեցկություն եմ հաղորդում աղջիկներին եւ աչքերի փայլը անգամ փոխվում է մեր միջամտություններից հետո եւ ինձ թվում է ամենաճիշտ որոշումն եմ կայացրել իմ կյանքի ընտրելով բժշկությունը եւ էսթետիկան հենց բժշկության մեջ։ Ժամանակակից կոսմետոլոգիան ունի տարբեր ընթացակարգեր, ինչ ուղղվածություններ եւ ընթացակարգեր կառանձնացնեիր։ Ես ինքս իմ աշխատանքի մեջ նախընտրում եմ ավելի մաքուր բաղադրությամբ բարձրորակ նյութերով աշխատել, տոքսիններով եւ ֆիլլերներով։ Ֆիլլերները ամենաբարձրակարգ եւ մաքուրը ընտրում եմ նրա համար, որպեսզի բարդություններից խուսափենք։ Եվ իհարկե, ինչպես գիտենք, եթե ինչքան մաքուր է լինում բաղադրությունը ինչ-որ նյութի, այնքան արագ օրգանիզմից նա հեռացվում է։ Ինձ հաճախ են հարցնում, ինչի՞ չես աշխատում այս պրեպարատով, այս նյութով, ավելի էժան է, ավելի մատչելի է։ Ես միշտ պատասխանում եմ, քանի որ ես մտածում եմ ձեր առողջության մասին, մտածում եմ ձեր անվտանգ իմ անվտանգ աշխատանքի մասին, մտածում եմ ավելի մաքուր իմ անվան մասին, ավելի մաքուր նյութերով աշխատելուց։ Իհարկե համաձայն եմ քեզ հետ, ավելի լավ է ընդհանրապես չաշխատել, քան աշխատել անորակ նյութերով։ Իհարկե ես միշտ նշում եմ իմ պացիենտներին, եթե որոշել եք այսպիսի միջամտություններ կատարել ու խնայել գումարը լավ որակով նյութի վրա, ուրեմն ավելի լավ է չանել, խուսափել այս միջամտություններից, քանի որ բարդությունները շատ-շատ են եւ իհարկե ոչ բժշկական կրթություն ունեցող մարդը չէլ կարող պատկերացնել, ինչքան շատ լուրջ խնդիրների առաջ կարող են կանգնել։
Առաջարկում եմ անդրադառնալ հենց ներարկման մեթոդներին, որովհետև մեր աղջիկների մոտ, չգիտես ինչու, այսօր շատ մեծ վախ է առաջացնում հենց այդ պրոցեդուրան։ Առաջարկում եմ կոտրենք բոլոր կարծրատիպերը հենց ապահովության առումով, որովհետև վստահ եմ, որ ապահովեն այս պրոցեդուրան։ Իհարկե կարծրատիպերը ու վախերը աղջիկների մոտ շատ շատ են, քանի որ վախենում են հենց սենց կոպիտ ասած բադակտուց էֆեկտից։ Դա գալիս է մասնագետի անորակ աշխատելու նյութից, գալիս է ոչ ճիշտ տեխնիկայով աշխատելուց և իհարկե անատոմիա չիմանալուց։ Ինձ մոտ շատ են գալիս պացիենտներ և առաջին խնդրանքը ինչ ինձ ասում են, լինի աննկատ շրջապատող միջավայրի համար։ Դեպ ես էլ եմ նկատել, որ այսօր մինիմալիզմն է ավելի մոդայիկ։ Այո, և ինչն է ինձ թույլ տալիս այդպես աշխատել, աննկատ, շատ աննկատ ու շատ կոկիկ, դա նոր մեթոդներով աշխատելն է, անընդհատ վերապատրաստվում եմ և նոր տեխնիկաների եմ տիրապետում, և այդ իմ գիտելիքները ու իմ բարձրորակ նյութերը ինձ թույլ են տալիս չստանալ այդ վախենալու էֆեկտը և լինել շատ կոկիկ և աննկատ։ Այս գործը այն գործն է, որ անպայման պետք է վերապատրաստվես, անընդհատ վերապատրաստվես, քանի որ նոր տեխնիկաներ, նոր նյութեր են ի հայտ գալիս և անպայման դրանք պետք է ուսումնասիրել։ Իսկ կարող են կոսմետիկ ընթացակարգերը փոխարինել պլաստիկ վիրահատությանը։ Որոշ դեպքերում կարող են, բայց ասում եմ, ես քթի հատվածում ֆիլերով երբեք չեմ աշխատում, իհարկե շատ տարածվել է այդ պրոցեդուրան, քթի հատվածում ֆիլերով շտկել է, բայց ես միշտ ասում եմ, եթե քթի հատվածում ինչ-որ միջամտություն պետք է կատարեք, ավելի լավ է մի անգամ դիմեք փորձառու պլաստիկ վիրաբույժի և վերացնել խնդիրը, քանի որ քթի հատվածում շատ վտանգավոր է աշխատել, քանի որ այնտեղով անցնում են անոթներ և նյարդեր, շատ կարևոր։ Ուրիշ էլ ինչ սկզբունքներ կան, որոնց հետևում ես աշխատանքի ընթացքում։ Առաջին և ամենակարևորը մի վնասիր։ Եթե ես գիտեմ, որ ես պացիենտին չեմ կարող օգնել, ես ոչ մի միջամտություն չեմ կատարում։ Իդեպ պատմեմ վերջերս եղած միջադեպից, ունեի մի պացիենտ, ով ուներ իծնե պիգմենտային հետքեր, եկել էր կոնսուլտացիայի և ասեց, որ շատ երկար տարիներ տարբեր կոսմետոլոգների մոտ այցելում է, այս պրոցեդուրաներն է անում, ոչ մի բան իրեն չի օգնում, վերջին հույսը ես եմ, ինչով կարող եմ ես իրեն օգնել։ Առաջին բանը, որ խնդրեցի, արյան ընդհանուր և բիոքիմիական անալիզն եմ ես իրենից խնդրել, ես ուղղորդել եմ բժշկի և մենք պարզենք, որ այս պացիենտը ունի ժառանգական հիվանդություն, որը իհարկե անբուժելի է։ Ինչ եմ ուզում այս պատմությունով ասել, եթե դուք կոսմետոլոգ եք ու տեսնում եք, որ այս պացիենտը ձեր պացիենտը չէ և դուք չեք կարող օգնել պացիենտին, գումարի համար երբեք մի աշխատեք։ Եվ իհարկե եւ պացիենտն է ինձանից շատ գոհ եղել, քանի որ չեմ կորզել գումարը ու չեմ խոստացել լրիվ ապաքինում, հետքերի վերացում, և ես եմ պացիենտից գոհ եղել, քանի որ լսել է ինձ, հասկացել է, որ անպայման պետք է արյան քննություն, ոչ բոլորն են իհարկե համաձայնվում, մտածում են գումար եմ ուզում վաստակել արյան անալիզ հանձնելու համար, և այս պատմությունը մեզ ապացուցում է, որ ոչ միշտ է անհրաժեշտ մեր միջամտությունը պացիենտի հետ։ Բայց համաձայնիր, որ այստեղ շնչապ կարևոր է նաև հոգեբանական ասպեկտը, հատկապես այն իրավիճակներում, երբ պացիենտը ունեցել է բացասական փորձ։ Իհարկե այս գործում պետք է նախառաջինը հոգեբան լինես, քանի որ ընդհանրապես բժշկական համալսարանում մենք անցնում ենք հոգեբանություն և հոգեբուժություն, անպայման պետք է ցանկացած աշխատանքի մեջ առաջինը հոգեբան լինես։ Իհարկե եղել են դեպքեր, որ շրջանար հոգեբանական վիճակում այցելել են ինձ մոտ, թերագնահատելով իրենց բնածին գեղեցկությունը, համարելով իրենց ոչ լիարժեք, համեմատվելով սենց ուրիշների հետ, իհարկե այս պացիենտների հետ նախ առաջինը պետք է հոգեբանական զրույց տանել, հետո նոր անպայման աշխատել, ցանկացած պացիենտի հետ պետք է աշխատել հոգեբանական ստաբիլ վիճակում։
O յուրաքանչյուրին էլ անհատական մոտեցում ցուցաբերել։ Անպայման ես միշտ խնդրում եմ առաջինը գրանցվել կոնսուլտացիայի, որը անվճար է իհարկե, հետո նոր պրոցեդուրաների։ Կոնսուլտացիա անելուց հետո ես ինքս հասկանում եմ այս մարդը իմ պացիենտն է թե ոչ։ Իսկ ինչ խնդրանքով են հաճախ դիմում աղջիկները քեզ։ Ամենատարածվածը իհարկե շուրթերի ներարկումն է եւ բոտուլինոթերապիան, որը շատ լավ միջամտություն է վերականգնելու համար ինձ բնածին գեղեցկությունը եւ այն վստահությունը, որը ունեին մարդիկ 18-20 տարեկանում։ Այսինքն տարիքային սահմանափակում ընդհանրապես չկա այս պրոցեդուրաներում։ Իհարկե, սենց կոնկրետ տարիքային սահմանափակում չկա, բայց ես միշտ ասում եմ, եթե չկա ցուցում, ուրեմն սկսեք ցանկացած ներարկումներ 18 տարեկանից։ Այ աշխատում ես տարբեր դիմագծերի տերախճիկների հետ։ Ինչպես ես հասկանում, ում ինչ է ավելի սազում։ Հսկապած ու շուրթերի հետ։ Առաջինը ես ասում եմ, որ գրանցում եմ կոնսուլտացիայի եւ պացիենտի հետ շփվելու ընթացքում նայում եմ միմիկային, նայում եմ դիմագծերին, աչքերի կազմվածքին, քթի կազմվածքին եւ իհարկե շուրթերի կազմվածքին։ Իհարկե լսում եմ պացիենտի ցանկությունը, ինչպեսի շուրթերի նա ցանկանում։ Միշտ խնդրում եմ երեք հատ նկար ցույց տան ինձ, ինչպեսի շուրթեր են նրանք պատկերացնում։ Ցույց են տալիս եւ մենք սկսում ենք քննարկել, ինչ շուրթեր իրեն դիմագծերի հետ կսազի, ու հետո ընդհանուր հայտարարի եք գալիս եւ վերջնական արդյունք ստանում։ Իհարկե պարտադիր։ Պարտադիր լսում ենք պացիենտի ցանկությունը եւ պարտադիր պացիենտը պետք է լսի բժշկի խորհուրդը։ Շատ լավ, գեղեցկության եւ երիտասարդության թեման միշտ ակտուալ է։ Աղջիկները փորձում են առողջ ապրելակերպվարել, մարզվել, ճիշտ ծնվել, բայց այնուամենայնիվ նաեւ սխալներ են թույլ տալիս։ Որոնք են մեր աղջիկների կողմից թույլ տված ամենատարածված սխալները, որոնք կցանկանայիր առանձնացնել եւ հորդորել, որ նման կերպ չվարվեն։ Ամենատարածվածը իմ մասնագիտության մեջ ոչ թե բուժել դեմքի մաշկը, այլ քողարկել։ Ես միշտ ասում եմ, որ հնարավոր է կատարելության հասցնել ամեն ինչ։ Նկատել եմ, որ շատ աղջիկներ առանց բարձրագույն բժշկական գործության աշխատում են հենց այս բնագավառում։ Ինչ կասես, ինչ բարդություններ կարող է առաջացնել։ Դա իմ մեծ ցավն է եւ դրա դեմ ես ինքս պայքարում եմ։ Միայն բարձրագույն կրթությունը նույնպես բավարար չէ այս աշխատանքում լարժեք աշխատելու համար։ Անդադար վերապատրաստումները մեզ հնարավորություն են տալիս իմանալ եւ խուսափել բարդություններից։ Իհարկե շատացել են ինքնոցները այս բնագավառում, ցավով եմ նշում իհարկե, ու միշտ զարմացել եմ, ինչի պլաստիկ վիրաբույժներում չկան ինքնոցներ, ինչ է հենց այս բնագավառում։ Բարդություններից կարա լինի կուրությունը, կարա լինի էմբոլիան, կարա լինի նեկրոզը, քանի որ մեր դեմքին կան անոթներ, կարևոր անոթներ, երակներ են անցնում եւ անատոմիա չիմանալով մենք կարող ենք պացիենտի մոտ բերել կուրության, սնուցման խանգարման, պացիենտի մոտ կարող ենք բերել ֆիլերով անոթի խցանման, նեկրոզի եւ շատ վախենալու տեսարան կստանանք մենք, եւ դրա համար անպայման նշում եմ, նույնիսկ այն փորձառու տարիներով աշխատող վիրաբույժները անդադար կրկնում են անատոմիան։ Ինքնուսները այս աշխատանքում մեծ հանցագործություն են կատարում պացիենտի առողջության հետ խաղալով։ Իսկ վերականգնել այդ թերությունները հնարավոր է։ Որոշ թերություններ պահանջում են շատ երկար բուժում, եթե իհարկե ժամանակին ախտորոշ են այն։ Որոշները ցավով նշում են, որ ոչ, օրինակ կուրությունը, կուրության հասցնելուց հետո մենք ոչ մի բան չենք կարող անել, եւ նույնիսկ բարդություններից լետալ ավարտ կարող ենք ունենալ։ Ինքնուս կոսմետոլոգներին խորհուրդ եմ տալիս անպայման ավարտել բարձրագույն բժշկական կրթությունը, նոր մուտք գործել այս աշխարհ։ Շարունակելով զրույցը, կցանկանայի մի շատ կարևոր թեմայի եւս անդրադառնալ, այ ուսանողները, ովքեր սովորում են բարձրագույն բուժհաստատություններում եւ գալիս են մեզ մոտ պրակտիկ աշխատանքներ կատարելու, մեր աղջիկներն էլ հիացմունքով որ անվճար պրոցեդուրաներ են լինելու, իսկ ույն այցելում են։ Ինչ կասեի այս թեմայի շուրջ։ Իհարկե, եթե վերահսկվում է փորձառու բժիշկների կողմից, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Որևէ խնդիր, այսինքն, չի կարող լինել եւ որևէ բացասական էֆեկտ նույնպես։ Ոչ մի բժիշկ ապահովագրված չի բարդություններից եւ ոչ ցանկալի արդյունքներից։
Բայց կարծում եմ, ինչքան գիտելիքները շատ լինեն, ինչքան փորձը շատ լինի, այնքան ավելի ապահով կլինենք մենք։ Եվ իհարկե ուսանողների առումով բոլորն են հենց այդպես են բժիշկ դառնում, փորձ ձեռք բերում, կարևորը որ հենց փորձառու բժշկի վերահսկողության ներքո կատարվի այդ պրոցեդուրաները։ Իսկ այ քո պրակտիկայում եղել են դեպքեր, որոնք ցանկանում ես ջնջել հիշողությունից։ Ինչպես ցանկացած բժշկի, այնպես էլ իմ կյանքում եղել են ծանր պացիենտներ, ծանր հենց բնավորությամբ ծանր պացիենտներ, որոնք կուզեի իհարկե ջնջել իմ պատմությունից, դրա համար նշեցի, որ պարտադիր է հոգեբանական ստաբիլ վիճակում գտնվի պացիենտը և կարողանա լսել իր բժշկի խորհուրդը։ Սկսել եմ աշխատել այս սկզբունքով, որ եթե պացիենտը ինձ, այսինքն բժշկին չի լսում խորհուրդները բժշկի, եթե ես պնդում եմ, որ պացիենտին անհրաժեշտ չէ այս միջամտությունը, բացատրում եմ, որ պացիենտին այս շուրթերից զավալը շատ կլինի կամ հակառակը քիչ կլինի, եթե մեր դիրքորոշումները պացիենտի հետ չեն բռնում, ես իհարկե հաջողություն եմ մաղթում այդ պացիենտին և որոշում եմ, որ չեմ աշխատելու այդ պացիենտի հետ, զուտ իմ հանգստության համար, քանի որ ես հասկանում եմ, որ դա իմ պացիենտը չէ, և պացիենտի համար, քանի որ հաստատ գոհ չի լինի ինձանից։ Աննա, մեր զրույցի սկզբում նշեցիր, որ հենց 13 տարեկանում սկսեցիր քրտնաջան աշխատանքը հաջողության հասնելու համար։ Ինչ առաջարկ կտաս հենց 13-14 տարեկան աղջիկներին։ Իհարկե ճիշտ նկատառում արեցիր, Լիդիա ջան, 13-14 տարեկան երեխաներին խորհուրդ կտամ ուսումը աչքաթող չանել, քանի որ ամեն ինչ իր տեղն ունի, չեմ ասում, ուսումը միակ ու ամենակարևոր կետը լինի իրենց, կան ընկերներ, կա շրջապատ, կա զվարճանք, որը նույնպես աչքաթող անել պետք չէ, բայց մեծանալով կհասկանա, որ ուժը գիտելիքի մեջ է։ Շնորհակալ եմ Աննա հետաքրքիր և օգտակար զրույցի համար, հուսով եմ շատ շատերը հաշվի կառնենք ու առաջարկներն ու խորհուրդները։ Քեզ նույնպես շնորհակալ եմ, Լիդիա ջան, շատ հետաքրքիր էր ու շատ օգտակար և իհարկե այն ինչ ուզում է հասցնել հանրությանը տարիների ընթացքում ի վերջո ստացվեց, շնորհակալ եմ։